Մեր սարքած լուկն է, վաճառքի լուկեր են։ Պադվալի լուկ է։ Բացես ու ինքը ավտոմատ վերև կողմ կբացվի։ Փակելու ժամանակ է, ու ինքը ֆիքսված կեղնի արդեն, որ դնել պետք չէ, փակի։ Հաշվարկած է կաֆելի, սա բանը, ծանրություն բան, սա հաշվարկած է։ Ուրեմն չափերը համենայենք։ Չափերի մասին։ Լուկը ուրեմն դրսից դուրս, այսպես բա է, որ ելենք էլի, այսպես, այս կողմից, այսպես։ Так, ուրեմն չափերը դրսից դուրս մարդկանց տան չափերը 75, նորից 75 դուռը, ու մատերիալի հաստությունը 80-40, 80-40։ Դրա չափերը դուռը դրսից դուրս 64,8 միլիմետր, լենկը դրսից դուրս 66 միլիմետր շովերի հաշվին։ Ուրեմն արի մոտիկ ամորտիզատորների տեղադրման չափերը դրա տակի մասից մինչև ամորտիզատորի օսի մեջտեղը 18 սանտի է։ Ամորտիզատորները 36 սանտիանոց են։ 37 ամորտիզատորները 37 սանտիանոց են։ Այս կողմից վարի ամորտիզատորի վարի ոտը, ուրեմն այս կողմից չափենք, ամորտիզատորի վարի ոտը ռամքի վերևի մասից մինչև վարի օսը 23 սանտիմետր է։ 23։ Так, օսը պետնին իրա տուլկով է, տուլկու մեջը պարվանկենք ֆռը։ Ուրեմն օսը կառոպկի ետևի մասից մինչև օսի մեջտեղը 10 սանտի է։ 10 սանտի բարձրությունն էլ նորից կառոպկի վերևի մասից մինչև իրա պետլու օսը 2 սանտի է։ Так, 2 սանտիմետր։ Ստեղ այն միջից մի արեմ։ Ստեղ ունենք կաբեր ու ժեշտ է դրած։ Ժեշտի վրա սետկա է շվարկայրած ցեխ լցելու համար։ Փակելու ժամանակ այս զամոկը պահեք իրան, վերև չի ելնի։ Так, ուրեմն շովերի մասին։ Դրսի վերևից դեմի ու ետևի շովերը 1-1 սանտիմետր են։ 1 սանտիմետր են։ Ինքը աշխատանքի համար է, որ ասենք բացվելուց կաֆելը հեչ մի տեղ չկրնի։ Իսկ այս մյուս կողքի շովերը կես սանտիմետր են։ Կես սանտիմետր են։ Սետկեն սվարկայրած ժեշտին։ Ժեշտն է համապատասխանաբար սվարկայրած դրան։ Так, ուրեմն նորից ամբողջ կողմը։ Հա։ Ամորտիզատորների անելու տեղը։ Բացվելուց հետո այստեղ նկարե։ Բացվելուց հետո այստեղ մոտիկ նկարե։ Դրա հետ ուղղահայաց կիշնի ոտը, որի վրա է որ դրած է ամորտիզատորի օսերը։ Ու ինքը սխմող է դրած, որ բացի սխմե վեր հանե։ Так, ստեղ ինչ չափեր ունենք։ Չափեր չկա։ Այսպես կողքից նկարե, տուր, այս նկարում էստեղ է։ Так, սիկ ընդհանուր իրավիճակն է։ Ելը գնացել է։ Էս էլ էսպես։ Հա, ամորտիզատորի բարձրությունը չենք նշել անով։ Так, դրա ներքևի մասից մինչև օսը 18 սանտիմետր է։ Այսինքն 18 սանտիմետր բարձրության վրա է դրած։ Մնացածը արդեն ոսկի ինչքան որ ամորտիզատորը պոյուն, այդքան վար է իջած։ Ամորտիզատորը ուրեմն 450 նյուտոն է, 550-ից հեչ այստեղ է գրած 450 նյուտոն է։ Նայեսիկ, ահա։ 450 նյուտոն, այսինքն 45 կիլո, երկուսն իրար հետ 80 կիլո, մեզի լրիվ հերիք է։ Так, իսկան բան, այստեղ է պետլին դրա, բանը, զամոկը դրած է նորմալ զամոկ, պետլիները վրա այդ չի երևա կարևորը։ Կիլոց։ Վերեն պետլի չկա։ Մարդիկ կրնան ազատ օգտվել։ Որ պետք է, խնդրեմ, զանգեք, գրեք, հեռախոսի համարը կտեղադրենք վերեն։ Այս էսպես լուք։ Ու սարքածի լավ հաստ, լավ ցիկ մատերիալով, որ նորմալ դիմանա։ Արժեքը 85000, նու, հիմնականում կախված է չափերից։ Այս չափերի իրա գինը տատանվող է։ Սկանը։